Tiens, les gars, quatre mecs, vous avez vu. Vous voyez qui s'arrête cette crème de la merde. Joe, j'en ai assez chanté une variété de chien qui est chèque ou à qui est chèque. Bon, c'est. Ես իմաց արդեն Արտուշ մոտ կա, Արտուշ ջան հարցերը դու լսեք պատասխան, մենակ հանգիստ նորմը, հասկացեք։ Ժողովուրդ բարելույս, ուրեմ, այսքան ես դեղ երիտասարդներին չեմ ճանաչում, մենականաբար, բայց բոլորիս ունողներին ճանաչում եմ, ես մի հարց եմ ուզում տալ, Հակոբյան Հակոբնա ձեր ճշնամին թե պատգամավորը։ Լսեք, Եթե աղմեկ եք է չեմ խոսա, լսեք ուշադիր, Վարդենիկը 17 թվականի ապրելի 2-ին 3000 ձենասվ է հանրապետականին, այդ թվում և ինձ, հիմա, մի տարի հետո դուք փոշմանել եք, ուզում եք Նիկոլին ընտրել, ճիշտ է վարշապետ։ Ապրելի 2-ին… Հանրապետականին եք տվել, իհարկե, ճիշտ է… Առաջինը, այսինքն մենք ընդամենի 20 ժամ ենք ժամանակ վերցրել Նիկոլին ընտրելու համար, սա առաջինը, երկրորդը, ձեզից ով է Դավաճանին հարգում, ոչ մեկ, բայց դուք ուզում եք ես Դավաճան դառնայի ձեր համար, բայց չի 20 ժամ չեք տալիս, որ ես դառնամ ձեր ուզած կնոպկա քվեարկողը, Սորջան, մենք լսեցին մեր պատգամավորին, խնդրում եմ լռություն, խնդրում եմ լռություն, հանգստացեք, ուրեմ ասնում ես մեր հարցերին, նավ ընդհանուր, լսեք, այդ դինամիկի դեմից ենք ոմ հերացեք, ժողովրդյան, լսեք, Հայց մացեք, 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 հայ
ասեցին, եթե ես այս շարունակի, ոչ մի հարց, ոչ մի պատասխան, ոչ մի քննարկում չի կարող ասել։ Քոնը հասկանալու չես ապահով։ Այսինքն մեկ երկու մարդ կարա այս ամբողջ իրավիճակը փոխել։ Կողմնակի մարդիկ մերոնցից են ովը։ Ես ինչ որ կազմակերպ ու գյուղի օր Հակոբյանը թողա հանգիստ։ Ուրեմն ասեցի։ Եթե մենք գնացենք, որ ես մարդը թողա այսպես հետա, ինքը դուրս գիտա, որ ինքը իրավացի։ Հասկացա՞ք։ Ուրեմն մի թույլ տվեք, որ եթե շարունակի։ Հաշվի առնելով այն բանը, որ մենք կանչ ունենք եկեր այս մարդը։ Եկեր։ Մի հարցեր ունի քիտակ այդ մարդին։ Խնդրում եմ, լսի։ Պարոն Հակոբյան, վերջին այս ժամանակահատվածում ընդհանրապես ձեր կողմից հնչեցված հայտարարություններում, ձեր ասած խոսքում ժողովրդի մասին, աղքատության մասին, թանկացումների մասին, գյուղացու ու քաղաքացու տարբերության մասին մեծ վրդովմունք առաջացել, մեր ամբողջ ազգաբնակչության, մարտուն ու տարածաշրջանի ամբողջ ազգաբնակչության համար, որ ինչպես կարող է մեր կողմից ընտրված պատգամավորը, ով մեր հետ է ապրել, մեր նման է ապրել, նաև նախիրի հերթել է գնացել ժամանակին, ոստանել է ցանել, աղքատել է ապրել, այսօր պատգամավոր է եւ ասում է, ասենք օրինակ, միոպե լսենք, օրինակ, ցանկացումները չեն ազդում աղքատ մարդու, դա վիրավորումա ցանկացած աղքատ մարդու։ Ես ուզում եմ այս հարցերին, մի քիչ այսպես գլոբալ կարճ պատասխանեք, այդ վրդովմունքից ելնելով, շատ ու շատ մարդիկ նաև ձեր հանդեպ այն համակրանքը, որ ունեին ժամանակին, ես ասում եմ որպես պատգամավորի, որպես ոչ Հակոբ Հակոբյանի, ես խնդրում եմ մեր բոլոր այն հարաբերությունները անձնական մի պահ մի կողմ դնենք ու նայենք այս ամենին որպես մեր կողմից ընտրած պատգամավոր, ով մեր պատգամը պետք է հասցնի խորհրդարան, ով պետք է պայքարի այն աղքատության դեմ, ով պետք է թանկացումների դեմ պայքարի հանուն իր ժողովրդի, որ մեր կողմից ստանա բավարար չափի համակրանք։ Ես ասեմ, այդ հարցին խնդրում եմ պատասխանել շատ կարճ, որովհետև մենք բոլորը սիստեմ այստեղ կանգնածներից բոլորը ունեին այդ հարցը տալու։ Ես ձեր կողմից տվեցի։ Եվ նաև մի քիչ էլ պոզիտիվ ժանրով ասեմ, հնարավոր է, որ այդ ձեր ելույթները որոշակիորեն կապված ունեն այն բանի հետ, որ դուք Գալուստ Սահակյանի հետ հաճախակի եք հանդիպում ու հաճախակի եք շփվում։ Ես վերջինը ես ընդունեցի որպես քաղաքական հումոր, հիմա առաջի հարցից կապված։ Կամ մեկը, որ հենց հիմա կարող է YouTube-ով կամ ինտերնետով իմ ելույթը հանի, ստեղ լսենք։ Այո, հանեք լսենք, վերջում կանեք լսենք, իմ վերջում կլսենք։ Ես երբեք գյուղացու համար իմ կրիվը չեմ թողը։ Երբ որ ես ասում եմ, գյուղացին աղքատա չի կարողանում թանկ ապրանք առնի, ես սխալ չեմ ասում, ճիշտ եմ ասում։ Երբ որ ես ասում եմ, հենց արեք, որ գյուղացին կարողանա իր հողը, իր գյուղը մշակել, ես սխալ չեմ ասում, այդ իմ ասածը սխալ եմ մեկնաբանում։ Այդ ձեր հայտարարացը հասկանալ յուրովի, բայց ես ուզեցա այս պահին ասել, այն ամենը, այն վրդովմունքը, որ առաջացել է ոչ թե այս վերջին օրերին ու հաստատեց վերջին օրը, որ դուք եւ ելի մեր տարածաշրջանի պատգամավորը Ռաֆիկ Գևորգ Գրիգորյանը, դուք տեսնելով թե ինչ է կատարվում մեր ամբողջ հանրապետությունում, այն մի հոգու նման թող դուք էլ չքվիարկեիք։ Լավ, խնդրում եմ այս պահին լավ դարձի պատասխանը։ Ժողովուրդ,
հանրապետական պատգամավորները բոլորը չեն քվեարկեն Նիկոլ Փաշինյանի դեմ։ Հակառակ դեպքում դուք պատկերացնում եք, լսեք ուշադիր ինչ եմ ասում։ Մենք Նիկոլ Փաշինյանին դեմ չենք, մենք որ քվեարկել ենք Նիկոլ Փաշինյանին դեմ, մենք քվեարկել ենք նրա համար, որ մարտի մայիսի 8-ին քվեարկեք Նիկոլ Փաշինյանի համար։ Լսեք, լսեք ուշադիր։ Եթե մենք ես բաներ կա, որ ձեզ չեմ կարող, բաներ կա, որ ձեզ չեմ կարող ասել, լսեք ուշադիր, լսեք հիմա ուշադիր, լսեք ժողովուրդ, դուք ոնց եք պատկերացնում 56-ը պատգամավոր, ուղի 20 ժամ անցեք, 20 ժամ 56 պատգամավոր քվեարկեց Նիկոլ Փաշինյանի դեմ, 56 պատգամավոր հայտարարեց, որ ինքը կողմա Նիկոլ Փաշինյանին եւ ամսի 8-ին Հայաստանը կունենա վարչապետ։ Մենք լսենք, լսենք, երկու բերան խոսամ, լսենք։ Մենք քվեարկել ենք Հայաստանի անվտանգության համար, մենք քվեարկել ենք Նիկոլ Փաշինյանին մենակ բերելու համար, որ ինքը չգա բաղը ու մեր երկինը ոչ թե իր պատճառով, այլ իր դեմ խառնվի իրան։ Մենք դա ենք քվեարկել, ես չեմ կարող ավելի բաց խոսալ, բայց սա է սկզբունքը, կրկնում եմ, հակառակ դեպքում դուք զերեք առնում 56 պատգամավոր քվեարկում ա դեմ, հետո 20 ժամ, հետո հայտարարում ա, որ ինքը կողմ ա։ Ուրեմն, հարգելի պատգամավոր Հակոբ Հակոբյան, ես ուզում եմ բոլորի անունից ասել, ուրեմն ես ուզում եմ բոլորի կողմից ասել, որ այդ ձեր որոշումը փոխեց Էլիես ժողովուրդը։ Այո, բայց մի րոպե, խնդրում եմ պարոն Հակոբյան, ամեն ինչին ուղիղ նայենք եւ փաստենք, որ ժողովրդի խաղաղ այս անհնազանդությունը ու ժողովրդի այս միասնական լինելը դարձավ պատճառ, որ հրաժարական տա Սերժ Սարգսյանը, որ հետո հրաժարական տա Կարեն Կարապետյանը եւ հետո ձեր որոշումը փոխվի, դա ժողովրդի ուժն էր։ Ուրեմն լսեք, ես ձեր հետ միանշանակ համաձայն եմ։ Հիմա վաղը ասեմ հետեւյալը, բացառված չի, որ հանուն այդ մեր բոլոր որոշումները եղել է հանուն ժողովրդի։ Այ հիմա որ դուք թուկումուր եք տալիս, հանուն ժողովրդի եղել, դուք չգիտեք, հետո եք իմանալու, բացառված չի, որ 4 ամիս հետո, 5 ամիս հետո, այդ նույն հանուն ժողովրդին մեկ, այդ 56 պատգամավորը հանուն Հայաստանի ապակայի, հանուն անվտանգության դիվում գրի ազգային ժողովից գնա, որ ելնի նոր ընտրություն, մի քիչ պետք է համբերեք, բացառված չի դա։ Ժողովրդյան, ձեր թույլատվությամբ ես ուզում եմ արդեն անցնենք մեր հիմնական հարցերին։ Կռուտիդ գաղին էլի հարցական։ Ուրեմն այսպես ասենք, հասկանալով իրավիճակը, որ ամեն ինչը շատ լավ պարզ մենք տիրապետում ենք, բոլորս դա ապացուցեցինք մենք այս վերջին օրերին։ Եվ այսօրվանից խնդրում ենք Հոպար Գագո, խոնարհվում եմ քո առաջ, խնդրում եմ լսեք, հարգեք ինձ, լսեք։ Մենք բոլոր վարդենիկցիներով այսուհետ ապրելու ենք այնպես, ինչպես որ մենք կցանկանանք ու գիտենք, որ դա է օրենքով ու դա է ճիշտ։ Ուզում ենք ամեն ինչ համապատասխան լինի օրենքին, ու սրանից հետո ոչ մեկի իրավունքները չոտնահարվեն, ոչ մեկի կամքին չբռնանան։ Այս պահին, պարոն Հակոբյան, ես ուզում եմ անցնենք այն պահանջին, որը որ մենք ձևակերպել ենք ՀԵԿ-ի հետ կառուցված, նաև այստեղ կան էլի մարդիկ, ովքեր որ ունեն խոսք ասելու, մենք բոլորս համբերատար լսում ենք, կանգնել ենք, ժողովուրդ ջան, բոլորից սիրում եմ, ու հիմա անցնենք մեր հարցերին։ Հարգելի պարոն Հակոբյան, Վարդենիկում ինչ ՀԵԿ-ը կառուցվել է ու շահագործվում է մինչ օրս, մեր ժողովրդի մոտ լիքը հարցեր կան, որոնք պետք է պարզապանվեն։ Չենք բացառում, որ հնարավոր իրականում ամեն բան օրինական ճանապարհով է արվել, բայց
կասկածանքների տեղի շատ կա։ Այ օրինակ հենց այն նախապայմանը, որ միջև գեսը կառուցելը պետք է լիներ հանրային քննարկումներ Վարդենիկի հասարակության հետ, ու ոչ թե մեկ, այլ մեկից ավելի քննարկումներ, հաշվի առնելով, որ Վարդենիկը շատ բազմամարդ է, ավելի քան 11,000 բնակիչ ունի, և բոլորի հետ կարելի էր համապատասխան հանրային լսումներ կազմակերպել։ Ես հանդիսանալով քչից շատից այս գյուղում ինչ որ ակտիվ երիտասարդ, ես չեմ հիշում նման դեպք, որ լինի գեսը կառուցելու հետ կապված հանրային քննարկում, և ես, որ ամեն ինչին մասնակցում եմ հիմնականում, մասնակից լինեմ։ Բայց չէ, խնդրեմ, ես հարցերը տամ, հետո դուք կպատասխանեք։ Լավ, հարգելի ժողովուրդ, ուրեմն այսօր մեր ցամրադրությունը թույլ է տալիս քաղաքացիներին դիմելու դատախազություն, դիմելու ցանկացածտեղ օրինականությունը ճշտելու համար։ Ես կտամ այդ հողը։ Ես ձեզ ասեմ, այդ լսումները, որը որ հիմա բարձրացվեց, հանրային լսումները, այո, օրենքը պահանջում է, որ նման դեպքում լինեն հանրային լսումներ հասարակության կարծիքի իմանալու համար։ 2006 թվականին եղել է, այս գեսի վրա ես աշխատել եմ 2006 թվականից ծխները պատրաստելու, այդ բոլորը եղել է, հիմա որտուք ասում եք չի եղել կամ կասկածում եք օրինականության վրա, դուք իրավունք ունեք կասկածելու, օրենքը թույլ է տալիս դուք ճիշտ իմանալու, ես քեզ խնդրում եմ, դու 5 հոգով հավաքվեք, դիմում կրեք, ձեզ դա բոլորը կպատասխանեն, սա մեկ, երկրորդը, լսումները եղել են, և դուք հարց եք տալիս, կասկածում եք օրինականության վրա, արդյոք լսումները եղել են, թե չէ հանրային, ասում եմ այո, 2006 թվականին եղել են հանրային լսումներ, և որպեսզի դուք ձեր կասկածը փարատեք, դրա համար կարող եք դիմել դատախազություն, հարցը ճիշտ ինձ է սխալ հանդելու համար, եթե կարող եք, որտեղ այդ բոլորը եղել է օրենքի սահմաններում։ Ուրեմն հիմա անցնում ենք պահանջներին։ Հարգելի պարոն Հակոբյան, ըստ օրենքի, ըստ օրենքի դու պատասխանել ես, սա ճիշտ է, թե սխալ է, ո՞ր խանը, հանդերք ասեմ, հանրապետության օրենքի հանրային լսումները պետք է ձայնագրվեն։ Հիմա պահանջ համար առաջին հանրային լսումների տեսագրությունն ենք մենք պահանջում, պարոն Հակոբյան, որը պետք է պարտադիր լիներ, և այդ տեսագրությունը մենք ցանկանում ենք տեսնել, թե ովքեր են մասնակցել ի վերջո այդ հանրային լսումներին, ինչ են որոշել, շրջակա միջավայրի հետ կապված, ընդհանուր գյուղի շահերի հետ կապված, ինչ են որոշել այդ մարդին։ Խնդրում ենք, մենք իհարկե դիմելու ենք համապատասխան մարմիներին և բնապահպանական նախարարությանը, որոնք պետք է մեզ 5 օրվա ժամկետում տրամադրեն այդ տեսանյութերը, բայց խնդրում ենք, եթե դու կարող եք ավելի շուտ այդ տեսանյութերը տրամադրեք, և ես տարածեմ ամբողջ հանրությանը, թող մարդիկ տեսնեն։ Երկրորդ պահանջն էլ ասեմ նոր, որը սրա հետ է նաև կապված։ Մի րոպե, շրջակա, ես կարծում եմ բոլորիդ հարցն եմ տալիս ըստեղ, շրջակա միջավայրի վրա ազդեցության դերական գնահատականը հաստատող բնապահպանական փաստաթուղթը, կարճ ասած, Շմագը, նույն կերպ էլի 5 օրվա ընթացքում մեզ պարտավոր են տրամադրել, եթե դուք ունեք, խնդրում եմ դուք տրամադրեք։ Ժողովուրդ ջան, դուք բաներ եք ուզում, որ իմը չի, բացատրեմ ինչու, որտեղ եւ հանրային լսումները, եւ այդ բնապահպանական ազդեցությունը, այս բոլորը վերցնում է բնապահպան նախարարությունը կամ հանձնաժողովը լիցենզիա թույլ տալու համար, լիցենզիա տալու համար, այս թղթերը իմը չեն, այս թղթերը պատրաստում են լիցենզիա տալու համար, լիցենզիան իմ մոտ կա, ես կարող եմ ձեզ ուղարկել, մնացած թղթերը կրկնում եմ, մեր օրենքը թույլ է տալիս 5 օրվա ընթացքում դիմելու ցանկացած ՀԿ-ի ՀԿ-ից ներկայացնում դիմելու, և բոլոր պետական մարմիններից, այդ թվում վարչապետից, այդ թվում նախագահից պատասխան ստանալու համար։ Շնորհակալություն, Ժողովուրդ ջան, եկեք, ասում եմ կետ առ կետ մեր պահանջները, լսեք։ Հարգելի Հակոբյան, մենք այդ վիդեոները և այդ փաստաթուղթը պարտադիր պետք է ունենանք մեր ձեռքի տակ, և հանդիսանալու համայնքի զարգերակներից մեկը, հասարակական կազմակերպության կապ չունի, որ ես եմ հիմնադիր, այստեղ բոլորը համայնքի զարգերակներ են, խնդրում ենք այդտեղ, մենք ուզում ենք ամեն ինչը համապատասխանել օրենքին։ Ես քիչ առաջ մեր ժողովրդին բոլորին ասեցի, որ մենք հայտարարում ենք այս ու հետ Վարդենիկում
ընդհանրապես ամեն ինչ հետ կապված, բայց Վարդենիկում հեկի շահագործում է Հայաստանի Հանրապետության օրենքներին համապատասխանելու գործընթացային փուլ։ Ու որը պետք է օրինակ հանդիսանա մյուս բոլոր համայնքների, գյուղերի, հեկերի հետ կապված։ Մենք այդ ամեն ինչը պատրաստել ենք ոչ միայն Վարդենիկի համար, բոլորի հետ կապված։ Երրորդ կետը մեզ շատ շատ կարևոր է։ Ուրեմ, ես ձեր պահանջը ողջունում եմ, ընտրեք ձեր մեջից 3 հոգի, 5 հոգի, որ ծանոթանան գեզի շահագործման պայմաններին, դուք էլ վերսկեք, ես խնդիր չունեմ, ժողովուրդ ջան։ Հենց կակրած այդ կետերին հեսա անդրադառնում ենք։ Բնապահպանական թողքի ապահովումը, արգելի մրցուկի Վահան, խնդրում եմ։ Բնապահպանական թողքի ապահովումը, ժողովուրդ ջան, սա պարզ ասեմ թե ինչ է, սա այն քանակությունն է համապատասխան, որ օրենքով միշտ պետք է գետի ունով գնա։ Բազմաթիվ անգամ մենք գյուղի բնակիչներս ականատես ենք եղել, որ բնապահպանական թողքի ծավալը հասցվում է զրոյի, որը ուղակի անընդունելի է, որը բերում է բնապահպանական աղետի։ Դուք պետք է համաձայն օրենքի, խնդրում եմ լսեք, համաձայն օրենքի ապահովեք բնապահպանական համապատասխան քանակը ջրի թողքի։ Այսօր անկախ նրանից մենք այսօր քննարկել ենք մի քանի հարց, անկախ նրանից ինչպես կզարգանա այս հարցի շուրջ մեր քննարկումները, մենք ձեզ խոստանում ենք, որ օրենքով ու նախագծով սահմանված բնապահպանական թողքի ծավալը չափահովելու դեպքում դիմելու ենք ծայրահեղ քայլերի, ընդհանուր մինչև ՀԵԿ-ի աշխատանքների դադարեցմանը։ Դա ձեր գործառույթն է, միջև հաջորդ կետը անցնել է, ես ձեզ միկրոֆոնը կփոխեմ։ Դա ձեր գործառույթն է, որը պետք է դուք իրականացնեք։ Ես արդեն ասացի, տեսեք, այդ որ ասեցիք, նույնիսկ երբեմն լինում է, որ ջուր չի լինում, եթե դուք ուշադիր եք, երբ որ հուլիս, օգոստոս ամիսները գալիս են, գյուղից ներքև գետում ջուր չի լինում, երբ որ դեկտեմբեր ամիսը գալիս է, ցուրտ են գնում, գետը սառում է, ամբողջովին ջուր չի լինում, այդպես բաները լինում են։ Բայց կրկնում եմ իմ ասածը, մենք ունենք նախագիծ, ունենք բնապահպանական թողքի նորմատիվ, դուք ասում եմ, եթե խնդիր ունեք, դուք ինքներդ ընտրեք ձեր մեջ 5 հոգի, 3 հոգի, ցանկացած պահին գնացեք ստուգեք, երբ որ այդ բնապահպանական թողքը կխաթարվի, դուք կարող եք արդեն համապատասխան իրավական գործառույթներ անել։ Իսկ հիմա այս բոլորը պահանջներ են, պարոն Հակոբյան, որպես պատգամավորի ու որպես ՀԵԿ-ի սեփականատիրոջ, մենք այս պահին խոսում ենք ձեր հետ, դե մենք էլ գիտենք, ուրեմն ժողովուրդ, ավելի վատ որ սեփականատերը ուրիշ մարդիկ են, այդ ուրիշ մարդկանց հետ բաժնի մասը շուտով մենք պետք է ներդնենք մեր համայնքին։ Լավ, անցնենք հաջորդ կետին, լսենք, հետաքրքիր է բոլորին։ Արգելի պարոն Հակոբյան, ձգտելով մեր հարաբերությունների թափանցիկությանը և վստահությանը, պահանջում ենք ձեզանից, որ մինչև ունիսի 1-ը, եթե իհարկե ժամկետի մեջ չեք տեղավորվի, կարանք մի քիչ ավելացնենք, տեղադրել on-line տեսախցիկ ձեկն անցարանի վրա, որտեղից մենք կարող ենք օնլայն տեսնել և մոնիտորինգ անել բնապահպանական թողքի ծավալը։ Եթե դու կարծում եք, որ դա չափազանց ծախսատար է, ուրեմն ինչքան էլ որ ծախսատար լինի չգիտեմ, մենք այնտեղ վերևը հոսանք ունենք և այնտեղ կապի խնդիր կառաջանա, պետք է անպայման անտենա տրվի, որտեղ հեռախոսները չեն բռնում, դուք լավ գիտեք Գալավնյակում։ Գիտեք, չէ՞, Գալավնյակում հեռախոսները չեն աշխատում, չէ՞, այնտեղ պետք է անտենա տեղադրվի, որպեսզի կարողանանք այդ օնլայն կապը ապահովել։ Ես ժամկետ խոսք չեմ ասես, որտեղ պետք է ճշտեմ, թե մարդիկ երբ կարող են անել, չէ՞, որ սուտ դուշ չգամ ձեր մոտ, դրա համար ես ճշտեմ կասեմ, բայց սկզբունքորեն ասում եմ, եթե ժամկետը չնայեք, ժամկետը խաղից դուրս անեք, ապա այո, այդ հարցը լուծվող է։ Շնորհակալություն, ես կարող եմ ասել, այստեղ ժողովուրդը բոլորը կփաստեն, որ այսօր տեխնիկան այն աստիճանի զարգացած է, որ մենք նույնիսկ մեր դեր ջուր ասված հատվածում ընդամենը $1000 ծախսի միջոցով կարող ենք Wi-Fi ապահովել։ Ես ուղի մասին չխոսացի, չէ՞։ Հա, ուրեմն
Հիմա ասում ենք այն օրենքներին, որոնք Հայաստանի Հանրապետության այսինքն Հայաստանի Հանրապետության ջերօգտագործման օրենքում կա ՀԵԿ-ի համար այսպիսի կետեր, որոնք ես դուրս եմ բերել, պարոն Հակոբյան, և ցանկանում եմ ներկայացնել ձեզ, որ բոլորս ցանկացած մարդ կարող է այդ օրենքները կարդալ, և ուզում ենք սրանով ասել, որ մենք տեղյակ ենք, տեղեկացված ենք բոլոր օրենքներից, ու խնդրում ենք, որ սրանից հետո մեր հետ լինեն թափանցիկ աշխատանքներ։ Մենք չենք ասում, որ ՀԵԿ-ը դա միայն բացասական կողմ ունի, դրական կողմերն էլ ունի, բայց թե որ անկյունից դա նայենք։ Հայաստանի Հանրապետության ջրային օրենքի հոդված կետ 2. Ջրօգտագործման թույլատվությունը, նախքա այսպիսի կետ, որ ջրօգտագործման թույլատվությունը կասեցվում է Հայաստանի Հանրապետությունում երաշտ կամ սակավաջուր տարի հայտարարվելու դեպքում։ Ուրեմն, պարոն Հակոբյան, մինչ օրս եղել է այսպիսի տարի, բայց ՀԵԿ-ի աշխատանքները մենք չենք տեսել, որ կասեցվի։ Այս կետը հաշվի ենք առնելու և պահանջելու ենք լիազոր Մարունի կողմից համապատասխան քայլեր ձեռնարկվեն։ Ժողովուրդ ջան, լսեք, այդ գեսը կարող է ջուրախմում պակասումա կամ ես տանում եմ ուրիշտեղ որոքում եմ անում։ Միրոպե, սպասեք, ասնեմ, ես ջուր չէ, գեսը ջուր չի ծախսում, գեսը ջրի պոտենցիալն է օգտագործում, միրոպե, սպասեք, ու ամբողջ ջուրը դուք տեսել եք, գիտեք, ամբողջ ջուրը տուսակալից գնումա որոքում։ Լա հակառակը, տրուբով բերելուց մեկ գոլորշացում է, այդ չորայի շոգ ժամանակ պակասացնում է, ուրիշ բան չկա։ Այսինքն, ներողություն, սպասեք, այսինքն, մենք ջուր չենք ծախսում, մենք ջրի պոտենցիալն ենք օգտագործում, ու այդ ջուրը բերում ենք որոքման, նավերովի վերևը թափում ենք, դրանից հետո դուք ոչ բաշխում կատարում եք, դեսել գնումա։ Մի հարց, մի ռոպե։ Ես ասեմ, այն ինչ որ տեսել արքելի ժողովուրդ ջան, մենք որոքման ժամանակ ամբողջ ջուրը հելենք, գնացել ենք դեպի կես, հաշվի առնելով որպես մեր պատգամավորի կանչել ենք ընկեր Հովեյանին, ընկեր Հովեյանը եկելա մեզ պատասխանելա, մեկ շաբաթ մեր դաշտը մնացել անօրոքելու, այսօր վաղ, իսկ ընկեր Հովեյանը մեզ պատասխանելա, որ ընկեր Հակոբյանի հետ մենք ունենք պայմանագիր, որոքման ժամանակ գեսի աշխատանքը դադարեցնելու, մի վարկան, բայց դա չի եղել, մենք հելել ենք, գնացել ենք գեսից ջուր չկա մինչև ծովի ափը, խնդրում եմ ասեք ինչներ պատճառը։ Հարգելի ժողովուրդ, ես կրկնում եմ ձեզ, այդ գեսը ջուր չի խմում, այդ գեսը ջուր չի որոգում, այդ գեսը ջուր չի ծախսում, այդ գեսը ջուր ընդեղից ինչ կան վերցնում է, այնքան էլ թափում է։ Կորեմ կարող է պատային եղելա, միրոպե, հասկացա, կարող է պատային մի պա եղելա անջատում, իրեք ժամից մինչև գալամնակի ջուրը կանասնի ներքև այդ պային դադարելա։ Մենք այդ հարցնել ենք լուծեմ, բերել ենք գեսի կողքը զատվիշկե ենք դրե, որ հանկարծ անջատում էլ դի մի անգամից բացեն է ջուրը չնդատվի։ Այս հարցը լուծվածա։ Պարոն Հակոբյան, մենք գիտենք, որ գեսը ջուրը չի ծախսում, ընդամենը օգտագործում է, նորից վերադարձնում է, այո, պոտենցիալը, այստեղ հարցը նրանումն է, որ օրենքով սահմանված կա, Հայաստանի օրենքում կա այսպիսի մի բան, որ երաշտ կամ սակավաջուր տարի հայտարարելու դեպքում որոշակի ժամանակահատված, որտեղ և որ պետք է այդ գեսը աշխատել, դադարեցվում է։ Հարցից դրանա վերաբերում։ Ժողովուրդ ջան, դա էլի վերաբերում է գեսերին, որոնք որ դրված են որոքման կանալների վրա, որոնք որ ջուրը ուղղորդում են ուրիշտեղ, այդ ջուրը դուսա գալիս ու գնում է նավերովով, այն ներքևի առուններով, փոսոյ առվով, բոլոր առուններով ինքը գնում է, այսինքն հիմա ջուրը ներքևից գնա նավերով, թե վերևից գա գնա, կա տարբերություն, եթե կա տարբերություն, չկա տարբերություն, եթե կա տարբերություն, գնացեք նայեք, համոզվեք, նորից հարցը իմ առաջ բարձրացրեք։ Ուրեմն, այսպես ասեմ ժողովուրդ ջան, մենք սրանից հետո այն օնլայն տեսախցիկը, որ նոր պահանջում էինք, այդ օնլայն տեսախցիկի միջոցով տեսնելու ենք, թե ինչ քանակի ջուր է գալիս
երբ է պետք դա անջատել, երբ է պետք չանջատել, ու ասեցի, եթե մեր պահանջները չբավարարվեն, բոլորս անջատել ենք այդ։ Մենք իհարկե համապատասխան մարդկանց փորձակնության անալիզների միջոցով կպարզենք, թե գետի ջուրը մտնելով գես դրանից հետո ինչպիսի որակական հատկանիշներ են կորցնում։ Ժողովուրդ լսեք։ Ուրեմն իհարկե կարելի է շատ բաներ հասկանալ, բայց ասած բաներ չի կարելի հասկանալ, բացատրեմ ինչու։ Հայաստանում կա 200 փոքր գես, այդ դեպքում սաղ Հայաստանը պետք է չորացած լինել, առաջին, երկրորդը, լսեք, երկրորդը, ես պատրաստ եմ բոլոր ծախսերը վճարելու, դուք գրավիրեք մարդու, թողքան ջրի որակը գեսի վերև և գեսից ներքև, ստուգ են, եթե կլի տարբերություն, նոր նման բան բարձրացրեք, ասում կան լաբորատորիաներ, արեք թող ես գվճարեմ, թող կան տեսնեն, եթե կլի տարբերություն, ես դեպքում նոր կխոսանք, որտեղ այդպես բան չկա, Հայաստանում աշխարհում կա միլիոնավոր գեսեր, Հայաստանում կա 200 հատ փոքր գես։ Ուրեմն պարոն Հակոբյան, ժողովուրդ ջան, մենք անպայման անցկացնելու ենք այդ փորձակնությունը, անպայման անալիզի ենք տալու և ցանկացած բացասական ազդեցության դեպքում մենք պետք է արձագանքենք, ինչպես քիչ առաջ ասացի պարոն Հակոբյան։ Բայց հիմա ես գիտեք, սենց մի բան հասկանամ, մենք այսքան տարի այնքան ունենք անվստահություն իշխանությանը, որ նույնիսկ թեկուզ լավ բան, որ իրանք ուզեցել են անել, մենք կասկացել ենք, թե որտեղ են ուզում մեզի քցածային։ Դրա համար այս ամբողջ խոսակցությունը ես էլ եմ մտածել, որ ջուրը կեղտոտվում ա ու չորացնում ա, այ դրա պատճառով մենք մի խումբ երիտասարդներով, ովքեր ցանկանանք միանան, մի ամբողջ մոնիտորինգային փուլ կստեղծենք, ինչպես դուք ասեցիք պարոն Հակոբյան, բոլոր նորմերը մենք պետք է համապատասխանեցնենք օրենքին։ Իսկ հիմա կա մի պահանջ Վարդենիկցիների կողմից, որ մենք ուզում ենք այս պահանջը բարձրաձայնել։ Նախ, ջրային օրենքի հոդվածներ կան, ես ուզում եմ այդ հոդվածներից երկուսը կարդալ, ջրային օրենք հոդված 76-ով, ջրային ռեսուրսների վերականգնման և պահպանման, տնտեսական կարգավորման հիմնական սկզբունքը ջր օգտագործման վճարելիությունն է։ Հոդված 77-ով ասվում է, որ ջր օգտագործման թույլատվության համար վճարի սահմանման հիմք են հանդիսանում ջրային ռեսուրսներից վերցրած ծավալը, որակը և ռեժիմը։ Ամենայն հավանականությամբ դուք այս երեք նշվածների դիմաց գումարներ չեք մուծել և չեք մուծում, պարոն Հակոբյան։ Եթե գործող օրենքը նման գործողությունների համար վճարման մեխանիզմ չունի, դա դեռ չի նշանակում, որ Վարդենիկի ջրային ռեսուրսներից օգտվելու դիմաց դուք որպես հեգիտեր չպետք է վճարեք։ Նախատեսել ջրաօգտագործման համար վճարներ X գումար, որը կորոշի նոր հանրային լսումների արդյունքում և այն կփոխանցվի Վարդենիկի բնապահպանական հիմնադրամ։ Այո, X գումար չէ, պարոն Հակոբյան, այդ գեսը կաշխատի 40% համայնքին, 60% մնացած սեփական, չէ, ուրեմն այդ գեսի հետագա գործունեությունը դադարել է։ Հիմա դուք ինձ սպառնում եք, թե դուք ուզում եք այդ հարցերը օրենքով լուծել։ Որ եք ուզում, ասեք։ Որ
եթե ուզում եք որ օկով լուծվի։ Ձեզս խնած մեքենա։ Ես բանտեր։ Օրինակ սեփականի դարձ։ Ես դա բան ասեմ, ժողովուրդ, մի վարկյան, սպասեք, սպասեք։ Իմ համար արդեն ավելի չէ պարզ դարձավ։ Ուրեմն ջրային օրենս գրքի հետ կապված, հարկային օրենս գրքի հետ կապված, բնապահպանության մասին այլ օրենքների հետ կապված այս վճարները, եթե դուք հասկանում եք, թե ես վճարում եմ, թե չէ, օրենքով հասնում եմ, թե չէ, այդ հարցը ինձ մի տվեք, որտեղ ես չեմ կարող առանց օրենքով փող վճարել, եւ չեմ կարող օրենքով նախատեսված փողը չվճարել։ Դրա համար դուք էլի ունեք իրավունք, ինձ որ դու ունեք, բոլոր պատասխանները ստանում եք։ Երկրորդը, հիմա հարց եմ տալիս, այդ գեսի վրա ծախսվելա այսքան գումար, պայմանական ինչ որ 100 միավոր գումար։ Եթե ոչ ոք ինչ հետաքրքրում ինձ գումարը ծախսել։ Եթե մենք հետաքրքրում։ Լսեք, ժողովուրդ։ Հիմա դրավար եմ ասում, դուք ինձ սպառնում եք, թե ուզում եք օրենքով հարցնել։ Եթե օրենքով եք ուզում հարցը լուծվի, ամսի 8-ից հետո գալու եմ նոր կառավարություն, ամսի մի 5-6 լսեք ուշադրի։ Հանրապետական արդեն վարչապետ չի ելնելու, լսեք ուշադրի։ Մի 5-6 ամիս հետո հանրապետական ազգային ժողով չի ընդնելու։ Օրենքով քրեք, օրենքով գնացեք, օրենքը բերեք, ես գեսի ինչ աշխատի տա, համայնքին տա։ Մերնեմ օրենքին, ստեղ են ասում։ Ուրեմն ժողովուրդ ջան, մենք այսուհետ չենք ասելու, որ օրենք չկա։ Սրանից հետո օրենք լինելու է, ու եթե չլինի, մենք ձևը գտել ենք արդեն, ոնց ենք այդ օրենքը համապատասխանեցնելու։ Ու սրանից հետո պարոն Հակոբյան, այն հարցին, թե մենք ուզում ենք դա զորբայությամբ, ոնց ասեցի, կամ օրենքով, իհարկե օրենքով։ Մարդիկ էմոցիոնալ արտահայտում են իրենց կարծիքը, մենք բայց պահանջել ենք բոլորը օրենքով։ Օրենքով են պահանջելու ու պահանջելու են։ Մենք օրենքով ինչպես հասկացաք արդեն շատ լավ պարզ հստակ հասկանում ենք, օրենքով պահանջում ենք, նաև ակնկալում ենք, պարոն Հակոբյան, եթե օրենքում չկա ինչ-որ մի կետ, նաև դուք որպես այսքան ժողովրդի կողմից այսքան տարիներ միջոցակներ եք, այսքան տարիներ ընտրված մեր կողմից, ժողովրդի այս զանգվածի կողմից պատգամավոր, նաև ուրիշ կարելի էր գնալ, պարտադիր չի դա լինի հենց օրենքով, որ դուք անեք, բայց անցնում ենք մեր հաջորդ բանը։ Արդուշ, դաս մի հատ հարցան կարևոր, արդուշ, մի հատ հարցան։ Բանի, վերջու, բանը, ուրեմն մի րոպե, հարցավը տանը, մի րոպե, մի րոպե, ընդար Հակոբյան, մենակ պատասխանում Ես չեմ լսել, որ ասեմ, լսել պատանջում, որ հաստատ է։ Ամբողջ գյուղացիկն են ասում, ամբողջ ժողովուրդն են ասում, որ դու ելույթի ժամանակ ելույթ ես ունեցել, ասել ես, որ ինչ պարտադիր է գյուղացի նոր տարվան պիտի մի սուտի։ Հա միրոպե, գյուղացու երեխ են Երևան գնաց սովորելու, ձեր երեխ են որտեղ են սովորում, եթե դի ապացուցվի, ասել ես կեսը 100%, հետո ես գյուղացին չտան պատան, ամոթիրը։ Ուրեմ ես կզբից ասացի, լսեք, մի կորասեք, ես կզբից ասացի, յութուբով հանեք, իմ խոսքը դրվացա, լսեք, թե ես ինչ եմ ասել, դուք ուրիշին հավատում եք, մյատ այլանդակ լրագրողի հավատում եք, ինչ չեք հավատում, իմ խոսքը բացեք, լսեք։ Ժողովուրդ ջան, մի րոպե, թեման չենք փոխում, մենք թեմա ունենք, կոնկրետ հարցում ենք, մենք ծրագրով գնում ենք, թեմա ունենք, թեմայից մի շեղեք մեզի, իսկ այն հարցը, որ հենց նոր բարձրացվեց, ինձ ամենասկզբից բոլորիդ կողմից ես ասեցի պարոն Հակոբյանին, որ բոլորս շատ վրդուված ենք, ասել եմ թե չէ, ուրեմն եկեք ամեն մեկս չասենք այդ նույն բանը, պարոն Հակոբյան, ես աշխատում եմ մեր Վարդենի գյուղի գետի վրա, այսքան տարիներ, մենք պահանջում ենք, որ օրենքի սահմաններում և նաև ձեր կողմից, ձեր կամքով, տեսնենք, թե ինչքան եք դուք մտածում,
համապատասխան միջոցներ տրամադրվեն մեր Վարդենիկի բնապահպանական հիմնադրամ։ Ուրեմն, մենք նախատեսում ենք, դա ժողովրդինն է, դա ժողովրդինն է, այո, գյուղի բյուջե պետք է մտնի, մենք նախատեսում ենք, Վարդենիկում, լսեք ժողովուրդ, ուզում եմ նաև սա հայտարարություն ունի բոլորիդ համար, մենք նախատեսում ենք Վարդենիկում նախաձեռնել նոր հանրային լսումներ, նոր, որի արդյունքում նոր մենք մեր մոտեցումները ձեզ կներկայացնենք։ Մենք պահանջելու ենք հանրային լսումներ բնապահպանության նախարարության կողմից, մարդպետարանի կողմից մեզ տրամադրվեն, էներգետիկայի և բնապահպանական պաշարների նախարարության կողմից։ Մոնիթորինգ ենք անելու համապատասխան մասնագետների հետ միասին, համապատասխանելով ամեն բան ՀԵԿ-ի հետ կապված Հայաստանի Հանրապետության օրենքներին։ Ես կոչում եմ կուլակաթափություն, հիմի տեսեք, հիմի, դե ուրեմ հիմնադրամ գոյություն չունի, երբ որ ես գես, ոչ, ոչ, կա համայնքի բյուջե, հիմնադրամ, համայնքի բյուջե, հիմա ասա առաջինը, երկրորդը, ձեր համայնքի ղեկավարը ստեղ կանգնածա, երբ որ այդ գործառույթներ 2006-07 թվականներին սկսվել են, ես ինչ-որ խոսք եմ տվել, ես արել եմ համայնքի համար, կան նորից խնդիր, մի րոպե սպասեք, կա համայնքի ղեկավար, ես ասած ասի ինչ եմ արել, կան նորից խնդիր, սպասեք, կան նորից խնդիր, դուք ունեք համայնքի ղեկավար, որը հենց որ զանգի ես կգամ ստեղ, ձեր համայնքի ղեկավարը ձեր խնդիրները ճշտեք, ես կքնարկեմ, բայց միադել բան մտածեք, որ ես միարեք, որ ես գեսը չաշխատի, հետ են միարեք, որտև եք գեսը որ աշխատում է, ես պետությանը օգուտ ատարիս։ Դուք ասում եք աշխատող օբյեկտը փակ ենք, մենք չենք աշխատում, մենք չենք ասում փակ ենք, Հակոբյան ջան, ուրեմն ոչ քեզանից պահանջում ենք գեսը փակել, մենք քեզանից ընդամենը, համայնքի համար, կատարիր մի հատ լավ բան, գեսը աշխատացնում ենք, դու 17, սինգ անգամ են այու պրծի, գոնե 17 դրամ դու լույսեք ծախես պետության վրա, 20 դրամ ճամպայք ծախենք ժողովրդի։ Հայ ժողովրդյան, ես պետի օրենք կլնի, որ կարողանամ լույսը ծախել ուղիղ ժողովրդի վրեն, ես օրենքը չկա ես, որ ես ուղիղ ժողովրդին տամ, այդ օրենքը ես չեմ, այդ օրենքը պետական քաղաքականությունն է, որ այսօր փոխվել է, ես հույս ունեմ, դուք էլ ձեր կողմից ձայն բարձրացնեք, որ դες լինի, հույս ունեմ, բարոյան Հակոբյան, հարցեր կան, մի օրը, ժողովուրդ ջան, հարցեր կան, ուզում ենք իմանանք, Հայաստանի, մի օրը էլի, Հոպար ջան, մի օրը, հեսա տամ, բոլորին, ովքեր կան այստեղ, անպայման կտամ, հարցնում եմ, իհարկե, ես չեմ ուսումնասիրել, հարցնում եմ մեր ընկերներ, հոսանքի, բարձի, սուբսիդավորման, այդպիսի բանկա Հայաստանում։ Հայաստանում կա հոսանքի սուբսիդավորում, սահմանամերձ համայնքների համար, մոտ 31-ն են, և կա աղքաչերտի համար, որոնք որ նպաստ են ստանում, մենք ընդեղ ունենք սուբսիդավորման խնդիր, ուրիշ տեղ սուբսիդավորում չկա, պետությունը ուրիշ ոչ մեկին փող չի տալիս, դես բան չկա, մենակ համբերի, մենակ տալիս է քաղաքացիների, ես ուզում եմ ես պահի խոսքը տալ, գնելին, իրոպե, ենք խմբարձության մեր ընկերը չէ, գնելին, որ եք էլա ուզում է, երկու բար ասի, ես ուզում եմ խոսքը տալ, ես ձեր պարգամավորում եմ, ես ինչ եմ ձեզ խնդրում, ուրեմ եթե դուք հարց ունեք պարգամավորի հետ, բերեք սես պայնարվեք,
ես բտոնատով հարց չի լուծվի։ Ես ի՞նչ եմ առանց, պասե։ Ես պասե քաղաքի ավուլը կես հավ չունեմ փոսելու, յա։ Ես հիմա, մի ոպե լսեք ու շատի։ Ես հիմա, իրեք ժամ բացակայում եմ, դուք ձեր համայնքով ղեկավարիդ նստեք, ձեր հարցերը գրեք, եղավ, ես կամ, ձեր հարցերը պատասխանում, Եվ դաշինքի կողմից եղել են պատգամավորի թեկնածու, պարոն Հակոբյանի հետ եղել են իրար որպես հակառակորդ, մրցել են եւ այլն։ Բայց մյուս կողմից ես քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եմ, այն կուսակցության, որ ներկայացնում է պարոն Փաշինյանը։ Սարնոսյան գնել եմ ես։ Երորդը, ես մասնագիտության բնապահպան եմ, գետերի, բնության, հեկերի հետ կապված հարցերը ինձ հետաքրքրում է, նաև այս օրերին ռայոնում եմ, ես անհատականության ակցիաների բանի հետ կապված եւ այլն, նաև ինձ ընդեղ հարթակում եք տես հրապարակում, եթե նայեք, հիմա դրա համար չէի կարող ստեղ չլինել, երեք իմացա, որ արդեն ինքում այսպիսի բան կա, եկել եմ։ Հիմա եթե ուզում եք իմանալ, պարոն Հակոբյանի հետ կապված անձնական ամենաշատը ես եմ դուժել, ես որպես մարդ, բայց ես այս մարդու անձի հետ կապված խնդիր չունեմ, ինքը իր թիմ ունի, ես իր թիմ ունեմ, ես ուզում եմ բոլորիդ խնդրել, ինչի եք դարձել անձնական, ինչ հայոյան, ինչ չգիտեմ ինչ, 200,000 մարդ հավաքվում է հրապարակում, բոլորս ձերքերը բարձր, ոչ մեկին չի հայելում, ոչ մեկ։ Էն ինչ այսօր դուք ասեցիք հանրապետականների մյուսների հասցեին, երբեք Նիկոլ Փաշինյանը իր թիմը չի ասել։ Խնդրում եմ, անձնական դաշտ մի տարեք։ Այստեղ կանգնածներից մեջ ամենաշատ խնդիր, եթե այդպես դիտարկենք, ես ունեմ պարոն Հակոբյանի որպես հակառակորդ թիմ։ Հասկացանք իրար, բայց ես մարդու ազգի հետ խնդիր չունեմ, ես Վարդենի քիզիների շատ բարեկամ ընկերներ ունեմ, Աբրոյաներից շատերի ճանաչում եմ, ես գյուղի համար սովորական գյուղ չի, ես խնդրում եմ, եթե ուզում եք գյուղի հետ կապված հարցեր լուծվի, եթե ուզում եք այդ հարցեր լուծվի, միայն մեկ խնդրանք, ես չէի եկել ստեղ խոսալու համար, ես եկել էի ստեղ որպես այն կողքը կանգնած քելոք լսում էի։ Խնդրում եմ, հարգեք ձեր գյուղապետին, մեկը մյուսին հարգեք, հարգեք պարոն Հակոբյանին, անկախ նրանից ոնց է աշխատել, ոնց է հիմա աշխատում, հետո որտեղ կլինի, ինչ կանի, եկեք անձնական վիրավորակի դաշտ չտանեք, Սեր Սարգսյանին մի հայեք, ես կյանքում լինելով ամբողջ կյանքս ընդդիմադիր, ես ուսադասախոս եմ, ոչ իմ ուսանողի մոտ եմ Սեր Սարգսյանի անձին բան ասել, ոչ էլ իմ երեխու, պետք չի, ես շատ ռիսկ եմ արել, դու գնա նայ իմ ելույթները կտեսնես, խնդրում եմ, ձեր գյուղացիները կազմակերպել են, խնդրում եմ, խնդրանք, եթե դուք Նիկոլ Փաշինյանին հարգում եք, եթե դուք հարգում եք այն հեղափոխությունը, որ տեղի ունեցավ մեր երկրում, առանց արյուն, հանգիստ, Լսում եմ, այս ամեն հարցերը վաղը իշխանություն կփոխվի, ես ձեզ խոստանում եմ, որպես այդ իշխանության մաս եմ կազմելու, ես ձեր գյուղի հարցով հանգիստ կզբաղվեմ,
Ես ինքս խոստանում եմ, բայց խնդրում եմ ստեղ մի բորբոքվեք, իրար մի վիրավորեք, խնդրանքս դա է, անձնական դաշտ մի տարեք։ Հիմա, ես ինչ եմ առաջարկում, ներողություն, ես ինչ եմ առաջարկում, օրինակ ստեղ առաջարկություն է եղավ եւ այլն, ես առաջարկում եմ հետեւյալը, ունեք համայնքի ղեկավար, լսեք ձեր համայնքի հետ կապած խնդիրները գրեք, որովհետև ես գոնե գիտեմ, որ այդ խնդիրները, այս վերջին ներդրումները, որ արվում են համայնքում, բավական պակասելու են, որպես պատգամավոր, որպես մարդ, պատրաստ եմ, միշտ պատրաստ եմ եղել ու պատրաստ եմ աջակցելու։ Եթե մեկ դու մեկ ասի, թե Հակոբյան Հակոբը Վարդենի 20 կիլոմետրից պակաս ծրուբայ է ուղարկել, 3 կիլոմետրից պակաս աշտակա ուղարկել, կամ այսքան խմելու ծրուբայ է ուղարկել, ես կասեմ տղերք, չափեք էլի ձեր գյուղի երկարությունը, հասկացաք, չէ, ես միշտ պատրաստ եմ եղել, օգնել եմ, օգնելու եմ, հիմա ես ասում եմ հանդիպման համար շնորհակալություն, ես կգամ 2-3 օր հետո, երբ որ դուք համայնքի ղեկավար եք, օրինակ պատրաստ իմ հետ քննարկելու։ Շնորհակալություն։ Ուրեմն ժողովուրդ ջան, ես ասեմ, մեր հստակ պահանջներ, պարոն Հակոբյան, դուք լսեցիք, որ Գեսի, մի օպե, Գեսի աշխատանքներից հատկացված գումարներ պետք է լինեն մեր Վարդենիքի բյուջեի զարգացմանը։ Մինչև այսօր չգիտենք ոնց է եղել, հիմա մենք ուզում ենք, մենք ստեղծելու ենք համապատասխան խումբ, համապատասխան հանձնաժողով, ովքեր որ օրենքի սահմաններում, օրենքով ու նաև ձեր կողմից այն, ինչ որ դուք եք ուզում անել, մեր գյուղին շարունակական պետք է դա մտնի մեր գյուղի ֆոնդ։ Ակնհատի ծրագիրը կազմեք, այդ ծրագիրը բերեք իրենք քննարկեք, ասեցի, արել եմ ու անելու եմ, մի մոռացեք այդ անչու։ Դա մենք ամբողջ նոր ասեցի, մենք նոր հանրային քննարկում պետք, հանրային լսում պետք անենք, ցանկացած կարծիք հաշվենք առնելու, նաև օնլայն կապրվելու ենք դրսում գտնվող մեր Վարդենիքցիների հետ, այնտեղից էլ են հաստատ մարդիկ իրենց ճիշտ խորհուրդներ են մեզ տալու, որոշելու ենք այդ X գումարը, քիչ առաջ կլինի Գովյան ջան, քիչ առաջ Պինգոն ասում էր, կարող է 40 չի 60-ն է, մենք չգիտենք ինչ կանք, ինչ կարանք անենք, կորոշենք, կներկայացնենք պարոն Հակոբյանին, ու եթե այդ մեր պահանջները չբավարարվի, պարոն Հակոբյան, որպես ներքին սեփականատեր եմ ասում ձեզ, մենք անհանդուրժողականություն ենք դրսևորելու և հետը չի աշխատելու։ Ուրեմն լսեք, եթե ուզում եք ինչ-որ մի բանի հասնել, այդ գեսը պետք է աշխատի, որ խոսանք, եթե գեսը չի աշխատում, եթե գեսը չի աշխատում, ոչ թե ոչ մի բան կունենաք, ոչ էլ ես, ընտանեք որնա։ Պարոն Հակոբյան, գեսը կաշխատի այն ժամանակ, երբ որ եք ընդհանուր հայտարարի, մինչև այդ չի աշխատի։ Մենք իրարած որոշ ենք իրարած ծնարկեն, նորից կարին են բավոխանում եստեղ կարցին դուսկոն են հատ։ Չորուջան, ովքեր կուզենան այդ խորորդի անդամ դարնան, խնդրում եմ մոտի կացեք ինձ, գրացեք, խուլ ստեղցեք ու մեր հարցերը պահանջում տնենք կոնքրը։